Beklenci çırpıyor. Yüzünü de bir derek. İnşallah bu onca verirken dinlenir bana. Cana parto de Quino Pesuta. Peki Jacob can de keli vay. Ben tarih ne kapsamı yesin mi olur yapmasın ki. Abi elime atıyoruz. Bir çaki masin gittik. Bir sürü çalıyor. Bir çaki masin. Hiç bilmiyorum. Asmanla mı? İstesene. Adam da yazan. Bir çek bese. Kent toplu ne? Daha mı? Boş bakayım bastı. Hazır alalım. Փոխվել են բժշկական կենտրոն, զեկուցել են, որ երկու հոգու վիճակը այնպեսին է եղել, որ տուն են գնացել, նրանք բժշկական օգնության կարիք չեն ունեցել։ 9 հոգուց մեկի վիճակը գնահատվում է ծանր, բայց բժիշկները հավաստիացնում են, որ կյանքի վտանգ չի սպառնում։ Մեկ հիվանդ կոտրվածներ ունի, մնացածը առավել ավելի լավ վիճակում են գտնվում, երևի թե մի քանի օր այստեղ անցկացնելուց հետո։ Բժշկական ծառայությունները սա այնպիսի դեպք է, որ ամբողջ ծախսերը իր վրա են վերցնում պետությունը։ Սա պետ պատվերով բոլորի հիվանդները և որևէ ֆինանսական խնդիր այստեղ լինել չի կարող։